Ոչ ունենք գոլորիտ, մենք ուղիղ եթերում ենք Լոս Անջելեսից, մի քանի ժամից կսկսվի ուղիղ մեր տելետոնը, դրա համավակը, որը կազմակերպել ազգային ժողովրդավարական բևեռը, և մենք հիմա Լոս Անջելեսից ուղիղ եթերում ենք ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի ներկայացուցիչներ Արա Պապյանի և Վահե Գասպարյանի հետ. Բարի ձեզ, պարոնայք, և բարի գալուստ Ամերիկայի միացյալ նահանգներ, եւս մեկ անգամ։ Մենք ինչ ուղերձ ունենք այսօր հղելու մեր դիտողներին և ինչ ունենք ասելու այս ապագա մեր տերիտորիայի հետ կապված բանը։ Մեր պետությունը կանգնած է լրջագույն մարտահրավերների առջև և տարիներ շարունակ ու ցավոք սրտի սաղ խորանում է։ Եվ բուն պատճառը այն է, որ մենք պետական ազուրկ վիճակում ենք, որովհետև առերես ունենք պետականություն, բայց կողքի մեջ չկա։ Եվ ազգային ժողովրդական բևեռը արդեն տարիներ շարունակ հստակորեն արտահայտում է, որ բոլոր խնդիրների լուծումը դա պետության ստեղծելու հետ է կապված։ Ունենք պետություն, կկարողանանք կերտել բանակ, որտեղ են բոլոր մասնավոր ջանքերը ինքնապաշտպանությունը զորացնելու, առանց պետության հնարավոր չէ։ Նույնը վերաբերում է առողջապահությանը, գիտությանը, կրթությանը, մշակույթին և այլն։ Եվ այս իսկ պատճառով այս հանգանակությունը, դրա մահավակը, հենց նվիրված է պետականակերտմանը։ Այսինքն, մեր կոչը դիմում մեր հայրենակիցներին հետևյալն է, որ ներդրում արեք հայ ազգի ապագայի մեջ, այսինքն պետություն կերտելու մեջ, որտեղ պետություն այն գործիքն է, որով մյուս խնդիրները կլուծվի։ Հուլիսի 5-ին, երբ որ մենք այդ հանգանակությունը Լոս Անջելեսի ժամանակով երեկոյան ժամը 6-ին, Երևանի ժամանակով առավոտյան ժամը 6-ին կսկսենք, 6 ժամ կտևի հունվարի, և 6 ժամ կտևի մինչև ժամը 12-ը, այդ 6 ժամվա ընթացքում բազմաթիվ անձինք ելույթներ կունենան, մենք ևս և դրա համար ենք այստեղ, երեկով էլ ընդնենք, և ավելի մանրամասն կասենք։ Կարճ ասած, պետականակերտումը որպես ազգային հիմնական նպատակ։ Խնդրեմ, պարոն Գասպարյան, մենք 30 տարի շարունակ իմիտացիայով ենք զբաղված եղել պաստորեն, իմիտացիա, որ ունեինք իբրե պետություն, կատարվում էին ինչ-որ ներդրումներ և այլն։ Այո, նախկինում էլ նման փորձ կար, մենք հիշում ենք նույն Հայաստան համահայկական հիմնադրամի հեռուստամարաթոնները, հանգանակությունները, բարեգործական ներդրումները և այլն, բայց դրանք նախ ծառայում էին առանձին ինչ-որ նպատակի, էլի կարևոր նպատակի, բայց այնուամենայնիվ, երբ որ չկա ամուր հիմքերի վրա կառուցված պետություն, պետականություն, ցանկացած ներդրում վտանգված է, և մենք դա տեսանք Արցախի օրինակով, երբ որ տասնյակ, եթե ոչ 100 միլիոնավոր դոլարների ներդրումներ կատարելուց հետո Արցախում այս կամ այն դպրոց, ճանապարհ, ջրատար, եկեղեցի կառուցելուց հետո մեկ ակնթարթում այդ ամենը հայտնվեց թշնամու վերահսկողության տակ, որովհետև չկար պետություն, որը դա կպաշտպանի։ Հետևաբար մենք միշտ 30 տարի շարունակ կամա ակամա սայլը դրել ենք ձիուց առաջ և ունեցել ենք պետություն ավազի վրա։ Ես ավելի շատ հակված եմ մտածելու, որ դա արվել է դիտավորությամբ, դիտավորյալ կերպով, Մոսկվայի թելադրանքով հայաստանյան խամաճիկները ենթարկվելով Մոսկվայի հրահանգներին թույլ չեն տվել, որ Հայաստանը կայանա որպես ապահով, կենսունակ, ինքնիշխան, անվտանգ պետություն, որովհետև Կրեմլին պետք էր, որ Հայաստանը լինի թույլ, կախյալ վիճակում վիզը ծրած գտնվող կվազի պետություն։ Մենք ունենում էինք պարադոքսալ վիճակ, մենք ունեինք իբր ֆորմալ առումով անկախ պետություն, որը ուներ ոչ թե քաղաքացի, ազատ քաղաքացի բարի բուն նպաստով արժանապատիվ իր իրավունքները գիտակցող, հասկացող և պաշտպանել պատրաստող քաղաքացի, այլ ունեինք բնակչություն, որը գիտակցում էր, որ ինքը չունի իրավունքներ, շատ անգամ բարձրաձայնում էր դրա մասին, ասելով, որ
մենք այստեղ ոչինչ ենք, մեր ձայնից ոչինչ կախված չի եւ այլն։ Պետության թալանի, բյուջեի թալանի միջոց շնորհիվ այս կամ այն օլիգարխը ստեղծում էր իր հիմնադրամը, Ծառուկյան հիմնադրամ, Ալեքսանյան հիմնադրամ եւ այլն։ Իմքայլը հիմնադրամ Աննա Հակոբյանի, որից հետո մեծ ահոգաբար հանգանակություններ էին կատարվում այս կամ այն գյուղի խնդիրները լուծելու համար, որոշ քաղաքացիներ այսպես հուզված տոնով հեռուստատեսությամբ շնորհակալություն էին հայտնում այդ օլիգարխին, չմտածելով, որ այդ գումարները հենց իրենից գողացված գումարներն են։ Հետևաբար պիտի լինի պետություն, որը արդեն պետական մակարդակով կհոգա բոլոր ծախսերը, և միգուցե այդ ժամանակ արդեն հանգանակության կարիք էլ չի լինի։ Այն, որ ազգային ժողովրդավարական բևեռին տրված գումարները ծախսվում են ըստ նպատակի, ցույց է տալիս մեր ամենօրյա աշխատանքը։ Livingston Group-ի կողմից կատարված աշխատանքը, մեր մեդիայի կողմից կատարված աշխատանքը, ամենօրյա նստացույցը, թեկուզև այս ցուրտ ձմռան օրերին եւ այլն, այսինքն չունենալով պետական լծակներ, սիրելի ժողովուրդ, ձեր հանգանակությունների, ձեր ֆինանսավորման շնորհիվ մենք արդեն մեզ վրա ենք վերցնում պետությանը վայել որոշ գործառույթներ նույն արտաքին քաղաքականության ոլորտում, և շարունակում ենք մեր պայքարը, որպեսզի ձևավորենք պետություն, որը կապահովի ձեր իրավունքներն ու ձեր բարեկեցիկ կյանքը։ Այսինքն մենք մեր յուրաքանչյուր օրվա պայքարը, կրակը վառ պահելու պայքարը պահանջում է ֆինանսական ծախսեր։ Ասեմ ավելին, մեր ամերիկացի գործընկերները հաճելիորեն զարմացած են, և մեր հետ զրույցներում նրանք նշում են, որ այս 6 ամիսների ընթացքում, երբ որ մենք Livingston-ի հետ աշխատանք ենք տանում, խոսքը գնում է պրոֆեսիոնալ բարբանի լոբիստական աշխատանքի մասին, արվել է արդեն շատ ավելին, քան արվել էր նախորդ 30 տարիների ընթացքում։ Նախորդ 30 տարիների ընթացքում կատարվում էր ընդամենը advocacy աշխատանք, այսինքն քարոշչական աշխատանք, բայց ոչ լոբիստական, ցեղասպանության ճանաչման կամ Արցախի անկախության ճանաչման ուղղությամբ, որը փակուղի տանող, ինքնանպատակ հանդիսացող կեղծ օրակարգ է, որը մեր վզին պատտված է։ Ես Ալեքսանդր հարցը ձևակերպենք։ Անցած տարի կարծեմ այս ժամանակներ մեջ, չէ՞, թե ամառն էր, վերջի դրամաբանկի երբ էր։ Ամառն 22 թվականի ամառ։ 22 թվականի ամառ։ Հունիսի, տարեկես 22-ի հունիսի։ Տեսեք, տարեկես առաջ եղավ դրամաբանկ, մեզ, ձեզ, մեզ, հավատացողները, հա, սենց ներքին մղումով, ինտուիցիվ, տվեցին X գումար, մոտ կարծեմ 100,000-ի չափ գումար։ Մի քիչ ավելի։ 110,000-ի չափ գումար, ասեցին մենք ձեզ վստահում ենք, առ վերցեք այս գումարը, փրկեք մեր հայրենիքը։ Իսկ մեզ դիտողներին ասեք, այն աշխատանքը, որ արվել է գումարի դիմաց, որից մենք ակնկալում ենք, ցույց ենք տվել աշխատանքը, արդյունքը եւ ակնկալում ենք, տվեք մեզ ավելին իրական հնարավորություններ, որ մենք այս աշխատանքը կարող ենք գերապատկել, քարապատկել եւ այլն։ Խնդրեմ, պարոն պետք։ Ես նախ ուզում եմ ասել, այդ ձևակերպ քրկեք մեր հայրենիքը, իհարկե դա ոչ 110, ոչ 120,000 դոլարով չի լինի, անգամ այդքան միլիոնով էլ չի լինի։ Հայրենիքները փրկվում են տվյալ ազգի կամքի եւ պայքարի շնորհիվ։ Գումարը պետքա նպաստելու որոշ գործոնները ավելի արդյունավետ դարձնելու համար։ Հիմա գանք դրան, ինչ է գումարը, ինչ է ծախսվեց։ Մենք հենց այդ տարի ունեցանք մի ռազմահայրենասիրական ճամբար, որտեղ ամբողջ Հայաստանի տարածքից ներառյալ Ջավախ եւ Արցախ պատանիներ եկան, եւ այսպես ասած եւ գաղափարական եւ մարզական պարապմունքներ արեցին, որը բնորոշ չէ այդպեսի բարձր ազգային ժողովրդական բևեռին, բայց մենք դա անգնացինք որպես երիտասարդական թեման։ Հիմնական աշխատանքը իհարկե դա այդ տարներից, դա այն քարոշչական աշխատանքն է, որը մենք տալ ենք
Բոլորն ընդունում են, որ այսօր հայ ժողովուրդը, Հայաստանի ժողովուրդը շատ բաների մասին այլ պատկերացումներ ունի, ավելի ճիշտ պատկերացումներ ունի, քան ասենք նույն 2-3 տարի առաջ էր, այդտեղ մեծ դեր մենք ունենք։ Իհարկե ուրիշներն էլ ինչ-որ դեր ունեն, բայց վստահաբար մեծագույն դերը դա մեր եւ մեր համախոհների դերն է։ Մյուսը այստեղ պարոն Արթեն Գասպարյանը նշեց, դա այն է, որ մենք առաջին կառույցն ենք Հայաստանյան, եւ ասած հայկական, որ հետեւողականորեն սկսեց Վաշինգտոնում լոբիստական աշխատանքով զբաղվել, այսինքն վարձել լոբիստական ընկերություն եւ Հայաստանի շահերը առաջ մղել, չննելով պետական կառույց։ Եվ մենք դա արդեն կես տարուց ավելանում ենք, բնականաբար անում ենք այդ նույն դրամահավաքի գործերով։ Եվ մենք անում ենք համատացան գումարի հետ, ինչը ադրբեջանցիք ծախսում են, չնչին։ Համատացան համար ասեմ, որ ադրբեջանցիները վերջին 5 տարվա ընթացքում 7 միլիոն դոլար են ծախսել Վաշինգտոնում, դա արձանագրված գումարներ չէ։ Հա, դա Երևանը որը բարձ, այսինքն բանա, թե ինչ այլ գումարներ ծախսել են, չգիտեմ, որը վստահաբար կա, որտեղ ադրբեջանցիները չի գրանցին։ Այո, այսինքն մոտավորապես պաշտոնապես 100,000 դոլար ամիսը իրենք ծախսում են այդ լոբիզմի վրա, մենք տարեկան ծախսում ենք 60,000 դոլար։ Տարեկան։ Իրենք ամիսը 100,000, դա եւ սա միայն Ադրբեջանը, երկու հետքան են ծախսում Թուրքիան։ Այս դա դուքան անում այո, դա պետականորեն մենք անում ենք այդ ձեր, այդ որ ասում եք, ինչու հայ դրա համար, այդ որտեվ իսկ ինչ ենք ասել։ Մենք ունենք, որ կոնգրեսը երկու առանձին լսումներ է անել Արցախի նվիրված, շատ կարևոր դեսպանների, մասնագետների մասնակցությամբ, ձևակերպումներով կարող են մտնել եւ նայել այդտեղ կա։ Գիտեք, այդ բոլոր մեղադրանքները, հիմնավորված մեղադրանքները, որտեղ հնչեցին, դա արձանագրվում է եւ մտնում է շրջանառության մեջ նաեւ գիտական եւ քաղաքական։ Սենատի առանձին լսում եղավ, հիմա առաջիկայում 3-րդ կոնգրեսի լսումն է նախատեսվում։ Մենք բնականաբար հանդիպումներ ենք ունեցել եւ ունենում առանձին սենատորների եւ կոնգրեսականների եւ նրանց գրասենյակների հետ։ Իրեւ ձեր հարցերը ներկայացրեցին կոնգրեսում։ Այո, առանձին հարց եղավ Հայաստանի մասին եւ ազգային ժողովրդական բևեռի մասին նաեւ հարց եղավ, որը եւս շատ կարեւոր է, որտեղ սա բացառիկ է, իսկ բացառիկներին առնում որ նման, այսինքն բոլոր կուսակցության հարց չի քննարկում կոնգրեսում, իսկ վերա այդպես է, որտեղ ակնհայտ է, որ ազգային ժողովրդավարական, այսինքն իր բովանդակությամբ ազգային է մեր շարժումը, ձևով ժողովրդավարական, այսինքն կառավարման ֆորմատը, որը պիտի լինի եւ այն այսին, եւ այո, արդյունքում է թե որ այսօր Հայաստանի շահերը արևմտքի հետ է համապատասխանում եւ որ կփորձի հակաճառել, ես կասեմ, նայեք ռուսամետ ադրբեջանի ենթակայության տակ հայտնված Արցախի ճակատագիրը։ Այս իրականությունը կյանքը դա ցույց տվեց։ Բնականաբար մենք հայերեն լեզվով հաղորդումներ ունենք, ռուսերեն ավելի փոքր ծավալի բաններ եւ անգլերեն։ Այդ ամբողջ այդ ամեն մի քարոշչությունը թիմը պահանջում, մենք իհարկե այդ մեծ թիմերը չունենք, այլ չասեմ մենք առօրյա կապի մեջ ենք, առօրյա աշխատանքի հետ ենք այդ հարցով, գումարած նաեւ, ինչ ասեմ, կանթացիկ աշխատանք, օրինակ մասնավորապես, հիմա տեսեք, մենք ազգային բևեռը ուներ մի քանի գրասենյակներ մարզերում, մենք այդ բոլոր մարզերը հակասել ենք Արցախից եկած մեր հայրենակիցների գրասենյակները։ Գրասենյակները մարզերն դրասեն եւ այդ ծախսերը հոգում ենք։ Դա եւս, երբ որ դուք տանս եք, նաեւ դրանով նշարկվում այդ ամեն մի գրասենյակում մի քանի ընտանիք համարը։ Իսկ այն մոտ չգիտեի, ասում ձեր գրասենյակներում որ դուք ունեք, հիմա արցախցիներն են։ Այո, արցախցիներն են, ապրում բացի Երևանի գրասենյակից, որտեղ մի ամբողջ բաժին առանձին այդ օգնության բաժին է կար, հակուստերի եւ այլ օգնության, սննդի հակուստերի, բայց մարզերում, որտեղ մենք ունենք եւ մտածեցին, քանի որ դիմասն է զմերա եւ չեմ ասի որ կատարյալ պայմաններ են, բայց այնուհանդերձ իրենց համար անվճար դրանք տարածներ են, այսինքն որտեղ մարդիկ ապրում են, որտեղ կա ջուր, ջերմություն, պայմաններ։ Մենք բան եւ նաեւ սանով եք, այսինքն օգտու մենք ավելին ունենք, ավելին կտանք, մենք այդ չունենք, պիտի ասեմ, որ առաջարկներ բազմաթիվ եղել են տարբեր օլիգարխների եւ այլ այսպես են կառույցների կողմից, որոնք մեզ համար ընդունելի չեն մերժվել են, որտեղ մենք հասկացել ենք, որ
նրանց նվիրատվությունը ոչ թե համոզումի հետևանք է, այլ մեզ առնելու նպատակ։ Կախվածության մեջ գծել։ Իհարկե, այսինքն մենք հասկանում ենք, որ ոչ այդ մարդիկ, ոչ էլ այդ ուժերը չեն կիսում մեր հայացքները, և եթե իրենք օրինակ համար որևէ մեկ հսկայական, մեր չափանիշները հսկայական, մի միլիոն դոլար է խոստանում, հասկանում ենք, որ այդ միլիոն դոլարի դիմաց ինքը վաղապտի ուզի, որ մենք Կրեմլի երկը երկենք, իսկ մենք հաստատ երկողը չենք։ Դուք ինչ կասեք, պարոն Գասպարյան։ Ես կարելացնեմ այն, որ մենք այս բարի մասին, այդ ճամբարի մասին պարոն Պապյանը նշեց լսումների մասին, ես կարելացնեմ մի բան, որ այդ հանգանակությունների նվիրատվության շնորհիվ մենք կարողանում ենք պայքարի կրակը վարպահել, և մեր այս պայքարի հետևանքն է այն, որ արևմուտքը տեսնում է, որ հայ ժողովրդի մեջ կա այն ու ամենայնիվ միստվար զանգված, որը դեմ է Փաշինյանի վարվող քաղաքականության։ Սա շատ կարևոր է, որովհետև արևմուտքը պիտի տեսնի, չէ՞, որ ժողովուրդը համաձայն չի Փաշինյանի հետ, որ Վաղամեսուն արևմուտքը ևս փոխի իր դիրքորոշումը։ Դրա մեջ ՆԱՏՕ-ի ներկայացուցիչը ասում է, որ հաջողուտ եւ համալիր, այո, շատ ճիշտ եք, ՆԱՏՕ-ի ներկայացուցիչը ասում է, որ Հայաստանի քաղաքացիները ունեն այլ որոշում, քան այն, ինչ որոշում է Փաշինյանը։ Սա շատ կարևոր է։ Մենք այդ հանգանակությունների շնորհիվ ճեղքում ենք տեղեկատվական պաշարումը, որովհետեւ աշխատացնում ենք մի ամբողջ մեդիա, որը որ կարոզում է մեր գաղափարները, մեր ասելով ազգային գաղափարները, դա մեր անձնական գաղափարները չի, դա հայ ժողովրդի գաղափարներն է։ Առաջ տանելով հայկական հարցը, Վիլսոնյան իրավարար վճռի հարցը, ազգերի լիգայի Արցախին վերաբերող որոշման հարցը, մենք սիրելի ժողովուրդ փրկում ենք ձեր վաղվա եկամուտները, որովհետև եթե այսպես շարունակվի, ոչ միայն կփակվի Արցախի հարցը, այլ Հայաստանը պիտի վաղը 50-ից 80 միլիարդ դոլար այսպես կոչված օկուպացված տարածքների դիմաց տուգանք մուծի Ադրբեջանի։ Այսինքն, եթե մենք ոչինչ չանենք, մեր ժողովուրդը վաղը միլիարդավոր դոլարներ իր այլ է։ Այսինքն, ցածկերի ժողովրդի, եթե այսօր ինքը ներդրում չարեց, իրաց ախսերը վաղը տասնապատիկ, հարյուրապատիկ։ Ես չնչին գումար, դուք բերկում եք ձեր երեխաների, ձեր թոռների վաղվա եկամուտներն ու բարեկեցիկը, ապագա։ Եվ այլն, այսինքն, ինչ չենք անում մենք այս գումարով, մենք այս գումարով չենք գնում պիցաներ մեր համակիրներին հանրահավաք կանչելու համար։ Մենք այս գումարով չենք կաշառում մեր քաղաքացիներին այս կամ այն ընտրություններին մեզ քվեարկելու համար։ Այսինքն, սա իրոք քաղաքական ներդրում է, այլ ոչ թե կուսակցական կամ անձնական շահեր հետապնդող։ Եվ ուզում եմ այստեղ մի բան ևս ավելացնել, որ այս հանգանակությունից որևէ դոլար, դրամ, չգիտեմ ռուբլի չի գնում խորհրդի անդամներից որևէ մեկին, սա հստակ է։ Այսինքն, չգիտեմ ուրիշ կուսակցություններում կամ քաղաքական խմբերում ինչպես է, շատերը ինչ-որ աշխատավարձերը բաներ են ստանում, ազգային ժողովրդական բևեռի խորհրդի անդամներից որևէ մեկը իր քաղաքական գործունեության համար, որևէ աշխատավարձ կամ ամսական չի ստացել և չի ստանում։ Ոչ այս դրամահավաքներից, ոչ էլ զանազան զրպարչական դրամաշնորներից, որ մեզ վերագրում են։ Երբեք չենք ստացել, չենք էլ դիմել։ Դե տարի կեսվա համար ունենալ 110,000 դոլարի ֆոնդ, ունենալ մեդիա, կատարել քաղաքական գործունեություն, լոբիստական գործունեություն, 5-4 ամսից ավել արդեն լինել բանը, հրապարակում, օպերայի հրապարակում, օգոստոս ամսից առ այսօր, և չգիտեմ ինչքան երկար կնստեք, դա ծիծաղելի գումար է մի քանի հոգու համար։ Ես այդ օպերայի մոտ նստելու գաղափարին անդրադառնամ, որովհետև շատերը փորձում են դա նսեմ ասել, ասում են, դե դա գիտեք ինչա փոխելու։ Մարդիկ չեն հասկանում, շատ պարզ բան է, կյանքում, քաղաքական պայքարում կան խորհրդանշական բաներ, որոնք իսկ կարևոր են։ Ի վերջո մենք ինչ ենք օրինակ Արարատ սարը ուզում, չէ՞, որտեղ խորհրդանիշ է, որտեղ բացի խորհրդանիշից այդ սարը ոչինչ չէ, սարը մի քանի 100 միլիոն տոննա քարա ու սառույց է, ոչ ցանելու էին, ոչ ընդդեմ, ոչ բան, բայց ինքը խորհրդանիշ է, ինքը սարքություն է, շատ կարևոր է, խորհրդանիշ կարևոր է, սա պայքարի խորհրդանիշ է, սա ուղերձ է, որ ուղղացավ պարոն Գասպարյանն ասեց, որ նրանց, ով որ պիտի Հայաստանում, որ Հայաստանում կան թեկուս փոքրաթիվ խմբով մարդիկ,
ովքեր համաձայն չեն եւ իրենք առօրյա պայքարով երկուսը փոքր են տալի 24 օր օրենք համաձայն չեն դրա հետ։ Որտեղ չեմ բազանում Վաշինգտոնում ասում այն դուք ասում եք հայ ժողովուրդը համաձայն չի որ Արցախը տա բոլոր այդ ժողովուրդը ասում ես թե օպերա իրապարակում է 24 հենա 24-ը մենա մենք շաբաթը մեկ երկու շաբաթը մեկ ցույց ենք անում քիչ ենք 3000 ենք 5000 ենք բայց մենք ենք անում ենք մենք բազմոցների դա չենք նստում եւ չենք ասում ուրիշներին դու կարեք մենք անում ենք հա ինչ որ կարող սա շատ կարող է մյուս ես ուզում հարցեմ նաեւ միջազգային իրավունքի տեսակից միջազգային իրավունքն կամ եսպես հասկացին որ կոչվա էստոպել այսինքն երբ որ քու գործունեությամբ կամ անգործությամբ հասկացնել ես տվել որ դու համաձայն ես ստեղծված իրավիճակին այսինքն եթե օպերայի հարաբերակում դու նստած ես եւ ամեն օր ասում ես ես համաձայն չեմ էստոպելը չի կարող մտնել ուժի մեջ որտեղ դու քո գործունեությամբ ցույց ես տվել որ դու համաձայն չես եթե դու չես նստում օպերայի հարաբերակում թեկուզը 20 հոգով աստորեն դու քո անգործությամբ ցույց ես տալիս որ դու համաձայն ես որ Արցախը քոնը չէ չգիտեմ քո երազանքը Ադրբեջանի հնազանդության տակ մտնելն է եւ այլն։ Եվ սա կարեւոր է։ Սա այս խորհրդանիշը քաղաքական եւ իրավական իմաստով է։ Ես դիտողներին հիշեցնեմ, որ հունվարի 5-ին Լոս Անջելեսի ժամանակով ժամը 6-ին, 3-ին 6-ին սկսել է դրամահավաքը Տելետոնը, որը վարելու եմ անձամբ։ Ես Երևանի ժամանակով դա կլինի արդեն հունվարի 6-ի առավոտյան ժամը 6-ին։ Միջև 12-ը մոտ 6 ժամանոց Տելետոնն է լինելու։ Ես ձեզ բոլորին հրավիրում եմ դիտելու, բոլորին հրավիրում եմ ձեր հանգանակությունները անելու պետականաշինության մեջ։ Մենք խոսք ենք տալի ձեզ հիվանդանոցներ չեն կառուցելու, ճանապարհներ չեն կառուցելու, չգիտեմ, դպրոցներ չեն կառուցելու, որտեղ համարում ենք, որ դա պետական գործն է։ Այդ կառուցել պետությունն է կառուցելու, որ այդ ամբողջը կառուցի, որովհետև մենք ուզում ենք, որ ժողովրդին ոչ թե ձուկ տանք, մենք ուզում ենք ձուկ բռնել սովորացնել։ Եթե այնինչը չեն արել 30 տարի, փաստացի, հա։ Մենք սիրելի ժողովուրդ, առանց ավելորդ համեստության ուզում եմ ասել, որ այնինչ մենք ձեզ հետ միասին հիմա անում ենք, տեսակի մեջ եզակի մի երևույթ է, որովհետև 30 տարի շարունակ այո, պետք է արձանագրենք, որ նման բան տեղի չի ունեցել։ 30 տարի շարունակ իրական ազգային շարժում, ազգային հեղափոխություն չի եղել։ Այնինչ եղել է 88-ի Արցախյան շարժման ժամանակ, այո, եղել է ազնիվ մղումով շարժում, որը սակայն բացվել է, մսխվել է շնորհիվ ներդրված գործակալների, որոնք այդ շարժումը շեղել են եւ տարել են դեպի այսպես կոչված անկախ Արցախ, որը նշանակում է Արցախի անջատում մայր հայրենիքից և երրորդ հանրապետություն, որը նշանակում է քրեա օլիգարխի գաղութացված կազմի պետություն։ Այնինչ եղել է 2018 թվականին, եղել է Կրեմլի սցենարով գրված տեղափոխություն, այլ ոչ թե իրական հեղափոխություն։ Միակ իրական հեղափոխությունը, իսկ ավելի ճիշտ կլինի ասել, ապստամբությունը կամ ազգային ազատագրական շարժումը եղել է 2016 թվականին Սասնաց ծվերի ապստամբությամբ, որը մնացել է կիսատ նաև եւ մեծապես Նիկոլ Փաշինյանի ջանքերի շնորհիվ, որը ուղարկվել էր ՊՊՑ գունդ Սերժիկ Սարգսյանի հրահանգով, որը այդ ապստամբությունը գողացավ ժողովրդից, որ հետո 18 թվականին այդ ալիքի վրա գայ իշխանության։ Մենք հիմա ուզում ենք ավարտին հասցնել կիսատ մնացած ազգային հեղափոխությունը կամ ավելի ճիշտ կլինի ասել ապստամբությունը, ազգային ազատագրական շարժումը, որը կավարտվի Հայաստան պետության ազատագրմամբ։ Եկեք ձեզ հետ միասին հիշենք առաջին հանրապետությունը, որը ընդամենը 2 տարվա ընթացքում աննախադեպ առաջընթաց գրանցեց, ունեցավ ազատ ընտրված խորհրդարան, որտեղ հարգվում էին ազգային փոքրամասնությունների իրավունքները, ու ստեղծեց ատենականների դատարան, որը երրորդ հանրապետությունը այդպես էլ չկարողացավ կամ չցանկացավ անել, ունեցավ զինված ուժեր, ունեցավ ազգային անվտանգության ծառայություն, որը գաղտնալսում էր Ադրբեջանի դեսպանատունը Երևանում, ունեցավ հայոց լեզվի մասին պետական օրենք, պետական կարգավիճակ տալով հայոց լեզվին եւ այլն եւ այլն, ունեցավ իրական դաշնակիցներ եւ ճանաչված սահմաններ, որովհետեւ Հայաստանի առաջին եւ միակ հանրապետությունը ուներ եւ կառուցված էր ամուր
գաղափարական հիմքերի վրա, արժեհամակարգի վրա, ազգային ժողովրդավարական արժեհամակարգի վրա, եւ մենք պարտավոր ենք վերացնել այն ավանդույթները, այն արժեհամակարգը, որը ունեցել ենք 18-20 թվականներին։ Դառնալուց հետո մենք ունենանք պետություն, որը ինքը արդեն պետական մակարդակով կհոգա եկեղեցիների, դպրոցների, ճանապարհների, ջրատարների, գյուղացու բերքի իրացման, առողջապահական, պաշտպանական, մնացած բոլոր բոքսերը, այլևս հանգարակության, բարեգործության կարիք չի լինի կամ գրեթե չի լինի, որովհետև կլինի պետություն, կլինի արդար տնտեսություն, մրցակցային դաշտ, որովհետև կլինի հարուստ բյուջե, որովհետև կլինի ազգային շահերին ծառայող կառավարություն։ Սա է, որ մենք ասում ենք քաղաքական ներդրում։ Շնորհակալություն, ես պետք է ասեմ, որ պարոնակ Ալա Պապյանը եւ Վահե Գասպարյանը ընդամենը մի քանի ժամ առաջ, 2 ժամ առաջ են իջել օդանավակը, օդանավից, ես պետք է ասեմ, որ դուք այսքան ժամանակ ծախսելով անդես բավականին թարմ եք էներգիա հորդում, ոնց որ ես այսքան ժամանակ հանգստաց, դուք իմ տեղը հանգստացած լինեք։ Ես շատ չեմ, ես հիմա չեմ կարող ձեր հարցերը կարդալ, չեմ կարող դրանց անդրադառնալ, մենք դա կանենք հետո։ Հիշեցնեմ ձեզ, վաղը, հունվարի 5-ին, տեղի ունենալու պետականաշինության համար սկսվող թելետոն դրամահավաք, որի դուք նախնական արդյունքներն արդեն տեսել եք, կառավարական աշխատանքների մասին արդեն բառունեք ասացին, դա Արցախի ԱԱՀ-ի քննարկումն է, լոբիստական աշխատանքն է Վաշինգտոնում, Արցախի հարցի ամենօրյա արծածումն է եւ Արևի նկատմամբ արդեն պատժամիջոցների սանկցիաների կիրառումն է, իդեպ չմոռանանք նաեւ, հա։ Եվ վաղը պարոն Ալա Պապյանը դրա մասին մի քիչ ավելի մանրամասն կխոսի թերևս, հա, չմոռանանք, որ ռեսանսը եւ նաեւ այն ինչի մասին, որ մենք խոսում ենք որպես կատարված աշխատանքի մի մասն է, հավատացեք, որ մի զգալի աշխատանքային ոլորտ կա, որի մասին չեն խոսած, որը, հա, որը եւս կատարվում է։ Հա, կա ժամանակ ու ցեր դիմանալ։ Հա, այնպես որ այն ինչ որ պատրաստում ենք անել, դա պահանջում ավելի մեծ ռեսուրսներ, ավելի ստաբիլ ռեսուրսներ եւ ավելի մեծ արդյունք։ Պարոնա, ես չեմ ուզում երկար խոսանք, որտեղ մենք 6 ժամ եթե ունենք։ Ես միայն ավելացնեմ շատ կարճ մի քանի նախադասությամբ այն, որ սիրելի ժողովուրդ, 2024 թվականը լինելու է վճռական քայլերի, վճռորոշ զարգացումների բեկումնային տարի, իսկ դրա համար մեզ հարկավոր են ֆինանսական միջոցներ, որպիսի հաջողությամբ եւ հաղթանակով ավարտենք մեր սկսված պայքարը։ Լավ, հիմա ասենք կարճ ձևակերպելով մեզ դիտողներին Լոս Անջելեսում, Նյու Յորքում, աշխարհի ամբողջ տեղ, որովհետեւ ինչ-որս մեկը էս ամեն ինչ կանեմ, որ ինքնաճանաչում YouTube-յան ալիքով նույնպես հեռարձակվի, բայց եթե չստացվի հանկարծ ես փորձեմ Facebook-ով անպայման տարածել։ Ամեն դեպքում ասեք, խնդրեմ, կարճ ձևակերպած, ինչու մարդը, մեզ դիտողը, պետք է վաղը անպայման մասնակցի դրա համավարակին։ Հիմնավորեք, Հայաստանը տանգնած է լրջագույն մարտարավերների առջև, այդ մարտարավերները չեզոքացնելու համար լրջագույն աշխարհակաղակական քաղաքական փոփոխություններ, դիրքորոշումի փոփոխություն եւ աշխատանքով կատարվում, դա մենք անում ենք, դուք եւս հրավիրում են ձեզ մասնակցելու դրան, ունեցեք ձեր ներդրումը, որպեսզի մենք կերտենք պետություն, որի վրա խարսված կլինի եւ մեր հայկական ինքնության պահպանումը, որտեղ միայն պետություն ունեցող ազգերն են գոյատևում եւ զարգանում, ինչպես նաեւ այդ պետությունը կլինի այն հիմքը, որի հիման վրա մենք կհասնենք մեր ազգային իղձերի իրականացմանը բոլոր առումներով։ Օգնեք մեզ, սիրելի ժողովուրդ, իմաստավորել մեր տղաների թափված արյունը եւ լուծել վրեժը նախկին ներկա թշնամիներից, երկրի ներքին թշնամիներից, որոնք մեր երկիրը քայքայել են եւ քայքայում են ներսից։ Իսկ դրա համար հարկավոր է անել անցումային արդարադատություն եւ լյուստրացիա։ Իսկ դրա համար հարկավոր է ձևավորել ազգային անցումային կառավարություն, բայց դրա համար հարկավոր են ֆինանսական միջոցներ եւ միայն այդ դեպքում մենք կարողանանք երկիրը ազատագրել վերջապես նախկիններից եւ ներկաներից, իմաստավորել մեր տղաների, հազարավոր տղաների թափված արյունը, կանխել նոր կորուստներ եւ ոչ միայն կանխել նոր կորուստներ,
այլև քայլ առ քայլ շնորհիվ գրագետ արտաքին քաղաքականության առանց պատերազմի, առանց գետ մեկ կրակոցի վերադարձնել կորցրած Արցախը, հետո նաև մեր այլ բոլոր տարածքները։ Դա հնարավոր է, մենք ձեզ վստահեցնում ենք, մենք դա տեսնում ենք մեր ամերիկացի գործընկերների հետ աշխատանքի ընթացքում և հետևաբար կոչ ենք անում ձեզ ձեր ներդրումը բերել այդ սուրբ գործին, կառուցելով ձեր իսկ ապագան, ձեր երեխաների և ձեր թոռների ապագան, որպեսզի նրանք վաղը չբռնեն գաղտի ճանապարհը։ Դե ես ոչինչ հիմա չեմ ասի, որտեղ վաղը 6 ժամ ես ասելու հնարավորություն ունեմ։ Ես կասեմ մի բան մենակ, եթե մենք չկերտենք մեր պետությունը, մենք չստեղծենք մեր պետականությունը, մեր փոխարենդա ոչ ոք չի անելու։ Իսկ այլի բանամասն ես կասեմ վաղը ուղիղ եթերում։ Այսօր վաղը մարասքանը տանք մեր ընկերներին հանգստանալու հնարավորություն, որովհետև մենք վաղը 6 ժամ լինելու ենք ուղիղ եթերում։ Դե միջև վաղը։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։